Այսօր 4 անձից բաղկացած 50-ների ընտանիքը հայտնվեց փողոցում։ ԴՀԿ աշխատակիցները անտեսելով վարչական դատարանի որոշումը Տիգրան Մեծի հասցե իրենց հայրական տնից վտարեցին 50-ներին։ ԴՀԿ աշխատակից Գագիկ Հովանիսյանը անդադար կրկնում էր. Մենք արձանագրություն ենք կազմել, ինչը վերաբերյալ մենք նշել ենք, որ արդեն մեր գործունեությունը ավարտել ենք եւ բնականանը հասնել ենք պահանջա տիրոջը։ ԴՀԿ-ն իր աշխատանքները ժամանակավորապես դադարեցրեց միայն մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչների միջամտության շնորհիվ։ Դուք ասում եք ստեղ չեք, բայց փաստացի ստեղ կանգնած եք։ Դառնում է մեր ներկայացուցիչի շուրջ բանը ձեր։ Այո, որտեղ գործունեությունը գործունեությունը մենք ավարտել ենք արդեն։ Աբրանը դուրս չի գալիս։ ԴՀԿ աշխատակիցները հրաժարվեցին անգամ պատասխանել պաշտպանի ներկայացուցիչ Անդրեյ Աղամարյանի բանավոր հարցերին։ Մենք հարցում կանենք, մենք ուրեմն այդ փոխտը մենք արանք նայենք այդ։ Անահիտ Իսունց այդպես էլ չկարողացավ ապացուցել ԴՀԿ աշխատակիցներին, որ այն հասցեն, որի սեփականատերը են եւ որում հաշվառված են Տիգրան Մեծի 7 կոտորակ 5-ն է։ Միջդեռ կատարողական թերթիկում մատնանշված է Տիգրան Մեծի 7-ը։ Իդեպ մեկ սենյականոց բնակարանի մի հատվածը 50-ները խանութի էին վերածել, որի շնորհիվ գոյատևում էին։ Ունեմ անչափահաս երեխա, որը շատ հուզված, շատ ինքնափոփ երեխա է եւ այս ամենը չեմ պատկերացնում իրա վրա ինչ ազդեցություն կլինի դա։ Թեև կատարողական թերթիկում նշված էր միայն, որ պիտի վտարվի Սվետլանա Իսունցը, սակայն նրա քույրը երկրորդ կարգի աշմանդամ Անահիտ Իսունցը ու նրա անչափահաս դուստրը նույնպես հայտնվեցին փողոցում, նրանք գնալու տեղ չունեն։ Սվետլանա Իսունցի վերաբերյալ է վճիռը կայացված, սակայն այստեղ արդեն վտարում են նրա հարազատ քրոջը, որի վերաբերյալ վտարման որից է հարց չի քննարկվել, սակայն իմ կարծիքով հանձնարարություն է ստացվել, որպեսզի տարածքը ազատվի։ Լուսինե Ղազարյան, Կարեն Չիլինգարյան, IPFM։